Բարի սիրելի երեխաներ, հարգելի ծնողներ եւ հյուրեր։ Մենք դպրոցի մեծ հնարավորություն ա տվել մեր օդը հանքավարժական, որ մենք մեր 5-րդ ուսումնառության տարում հաղորդակից դառնանք աշխարհի լավագույն էթիկական ստեղծագործությունների ծածկագրի մեծ Էդա, Կալևալա և ելի շատ ասքեր ու սանաներ։ Որպեսզի թարմացնենք մեր դպրոցի հաղացանկը, մենք այս տարի որոշեցինք մի ներկայացում անել, որը հնարավորություն կտա չկրկնվել և միաժամանակ շատ ավելի խորը վերապրել այն, ինչ որ ամբողջ տարվա ընթացքում մենք արեցինք։ Իլերումը սրան մեզ եկավ օգնելու նաև The Windrows խմբի տղաներն ու աղջիկները, նրանցից երկուսը մեր դպրոց, աղջիկը, նրանցից երկուսը մեր դպրոցի շրջանավարտներ են, Արտուրը և Մարգարիտը։ Դինչ, խնդրում եմ, անջատեք հեռախոսները, շատ ուղղակի։ Եվ նկարում լուսարձակով այդ սարքերը նույնպես աշխատեք մեր անջատեք։ Չի գտնելու քաջ լուսլունգների ամրոցում ոչ գանձ և ոչ տիրուհի։ Հյորդիս թագուհին գաղտնի հերացել, ապա ստանել է հարևան երկրում։ Այդ օտար երկրում նա պիտի շուտով լուսաշխարհ բերի Սիգմունդի որդի անվաղ Սիգուրդին։ Այդ օտար երկրի ձեր թագավորը հյալ բրեկը բարի, հարազատի պես պիտի հոգ տանի Սիգմունդի միակ ժառանգի համար։ Սիգուրդանունով որ նա քեզ կոչի։
Հայրը սե ասել։ Ժամանակի մեջ երկու բաներ են անուն այդ ուսել։ Հաղթել, պաշտպանել։ Դու քանունը հաղթանակներով պիտի պսակես ու երկրիդը զոր պաշտպանը լինես։ Սիգուր, զավակս, ուժիդ մեկ տեղ ուզում եմ նաև որուսում առնես։ Թագավորական իմ մեծ ամրոցում Ռեգին անունով վարպետն է ապրում։ Հմուտ վարպետ է, ամեն ինչ գիտի, թող իմացածը քեզ սովորեցնի։ Գնանք նրա մոտ։ Օ՜, դուք լսեցիք, ո՜ր ֆրենկը բարի, Ռեգինի մոտ է տանում Սիգուրդի։ Մռայլ լրակյաց այդ թզուկի մոտ, շատ է խորամանկ ու վտանգավոր։ Թեկուզ խորամանկ ու վտանգավոր, բայց գիտի բոլոր գիտությունների գաղտնիքները խոր։ Եվ ինչ վարպետ է, ինչպիսի զենքեր կարող է կրել։ Ոսկուց, արծաթից ինչպիսի զարդեր կարող է սարքել։ Հերիք է փոսել, եկ եթե դեր այս թայս ամենը, ինչ վերջ կունենա։ Ուս տարեկանում եկար դու ինձ մոտ, եվ 7 տարի աշակերտեցի, ինչը վայել է թագաժանգի, դու սովորեցի։ Բայց արյուտես, կեզ մի հասարակ ծրամայի տեղ են ամրոցում։ Տեսնես խորամանկ Ռեգինը մտքում ինչ է հագցնում։ Ինչու ծարեք։ Միթե թագավոր հյալ Ռեգը բարի, տարբերում է ինձ իր զավակներից։ Զավաներն էլ են լավագում այստեղ։ Ինչ է, չես տեսնում։ Նրա բոլոր ժամներն ունեն ընտիր ուղիներ և շքեղ զենքեր։ Իսկ դու, հասարակություն ես։ Չեմ խնդրել երբեք նրա ինձ ոչինչ, իսկ եթե խնդրեմ, նա ինձ չի մերժում։ Ահա եւ ինքը, Հյալ Ռեգը բարի։ Ողջույն զավակս, Ռեգի, ինչպես է ուսումը ողջույն։ Օй իմ տիրակալ, խիզախ խանգախ Սիգուրդի համար, չկա ոչ մի բան, որ արգելք լինի, լավ ուսման համար։ Հաստատակամ է ու նաև համար, իր գործ է երթե, չի թողեն կիսատ, աշխատում է մի շատ բան սովեր, շատ բան իմանալ։ Ոսքերդ Ռեգին ջերմացրին հոգին։ Կատարվեց իղձը հերոս Սիգմունդի ու նրա գործը պատվելի որդին պիտ շարունակի։ Խնդրում եմ թույլ տաս, որ իմ սեփական զենքն ու զրահը նժույքն ունենան։ Երկար եմ սպասել ես այս խոսքերին։ Սիգուրդ, զավակս, գիտես որտեղ են երամակներ ենք լավ ձիերի, գնա քեզ համար մի նժույքը։ Ահա զինագործ վարպետը, նա էլ կռի քեզ վայել մի թուրք։ Շնորհակալ եմ իմ բարի Հյալ Ռեգին։ Սիգուրդի պես քաջի համար թուր կանելը սովորական ու հեշտ գործ չի։ Բա ինչ անենք, ո՞ր ոց անենք, ո՞ր կողմ գնանք, ո՞ր կողմ թռչենք։ Եթե գնանք Սիգուրդի հետ, չենք իմանա Ռեգին ինչպես թուր է կրեց։ Եթե մնանք թզուկի մոտ, չենք իմանա Սիգուրդի ինչպես նժույգ ընտրեց։ Բա ինչ անենք, բա ոց անենք, ո՞ր կողմ գնանք, ո՞ր կողմ թռչենք։ Թե որ լրեք ու չախմկեք, մի երկ հաստատ ես կգտնեմ։ Դու գնացեք Սիգուրդի հետ, դուք հետ դուք վարպետի հետ, իսկ ես այստեղ ձեզ կսպասեմ, ինչ որ տեսնեք, ինչ որ լսեք, կգաթացով դուք կպատմեք, ու իմանանք թե ինչ եղավ, դե շուտ թրեք։ Հիրամատի մեջ մոլորված կանգնած չէր կարողանում Սիգուրդը գտնել նժույգ միտուցած։ Հենց այդ ժամանակ կապույտ տիկնոցով ճամփորդը հայտնվեց։ Մի աչքը չկար, իսկ գլխին ուներ ռայներզը Մասմասի ավախ։
գալիս։ Ինչու ես տխրել, սիրելի որդիս։ Ամբողջ ամրոցում չկա եմ ուժին դիմացող մի թուր։ Զինվորն առաստուրն էլ ինչ զինվոր։ Մի քիչ սպասիր, ես հիմա կգամ։ Ահա հրաշագործ թուրը Զիգմունդի, Օդինն իր ձեռքով այն յուսնումների, տոհմական կաղնու հսկա բնի մեջ ամուր մխրճեց, թուրն աստվածային ընծայեց նրան, ով կարողանա դուրս քաշել ծառից, շատ ու շատ այրեր փորձեցին ուժը իրենց քաջվածքի, բայց հերոսների Զիգմունդն էր միայն, որ կարողացավ թուրը դուրս քաշել։ Իր վերջին շնչում հայրդ ինձ ասաց, որ դու այս թրով անարգյուն մինից վրեժն իրարնես։ Դար Ռեգինի մոտ, թող որ նորոքի և հորդ կամքը թող որ կատարվի։ Շնորհակալ եմ, մայր։ Ծերուկը հիմա ուշ չի խնայի, որ աստվածային թուրը նորոքի, իր շահի համար ամեն ինչ կանի։ Վարպետ ես, Ռեգին, իսկական վարպետ, տեսա՞ր թե ինչպես ընտանը կիսեց, ու չկոտրվեց։ Այ թուր եմ ասել, ուրախությունս էլ սահման չունի։ Ես էլ եմ ուրախ, բայց ավել շատ ինքս ինձ համար։ Զիգուտ, կարծում եմ, ժամանակն է, որ գաղտնիքս բացեմ։ Ինչ գաղտնիք, Ռեգին։ Շատ մեծ գաղտնիք, բայց նախ ինձ ասա, ուզես ունենալ։ Գանձ, հարուստություն, ոսկի անհամար։ Ինչ պիտի անեմ, առանց ոսկու էլ ամեն ինչ ունեմ։ Դու դեռ չգիտես, ամենակարող իշխանությունը դեռ Եկեք, մոտ նստի, հիմա հրսես ընտարտությունը, ու կասկանաս, ինչ է իսկական հարստությունը։ Վաղուս եմ վաղուս, շատ տարեր ամաջ, եղբայրներից հետ ավում էին մենք, ազատ ու խաղա։ Նրանք գիտեին շատ լավ կախանդել, և կարող էին ուզած կենթանուր կերպարանքն ավել։ Մեծ եղբորս հետ ռոս էին գալում, դաշտում աշխարհում, իսկ օտերը փոքր էր, Սամուիլ էր զավում, Օրերից մի օր Օդինն է հզոր իջել էր եզգին, նրա հետ էին Յոն և Լոնգին։ Ապա մի տեսեք հսկա Սամուիլը ինչ թուրք է մտել, մեղքը չգիտի որ վերջն է եկել։ Լոնգի, ինչու անմեղ կենթանում զրկեցիս կյանքից։ Քսել չգիտեմ, այդպես ուզեցիս։ Հիոնի, դու նայիր ինչ մորթի ունի։ Մի հապաղեք, վերցրեք մորթին ինձ հետ եկեք, դեռ օթևան պիտի ընտրես գոտիշը։ Գետի ափին մի խրճի թե մեզ։ Գնանք այդը։ Thank you.
կարվել։ Դուք ծնորվել եք, կամ էլ մոռացել, թե աստվածներն ինչպես կարող են պատժել։ Իմ որդու կյանքն եք դուք երեք խլել, բերել մարմինը ինձ եք նվիրել, արածի համար դուք մեծ բկագին պիտի վճարեք։ Արդարությունից ավելի բարձր և ոչ մի օրեն ազգարտում չկա։ Մենք չգիտենք քո որդու մասին, հիմա երբ գիտենք, ինչ բրկագին էլ որ դու կամենաս, քո որդու դիմաց, իմացած եղի, որ դու կստանաս։ Մորթին, իմ որդու դուք ոսկով լցրեք, իսկ հետո ոսկով վրայս ծածկեք, բայց այնպես ծածկեք, որ նույնիսկ մի մաստակի չերևա։ Ես համաձայն եմ, մեզանից մեկին ազատ արձակեք, որ բերի ոսկին, բայց եկեք երթվենք, որ ասենից ոչ ոք չի գաղութության, մեզ չի ազատի, իսկ դուք շկագին ստանալու պես մեզ բաց կթողնեք։ Երթվում ենք։ Մենք էլ ենք երթվում։ Երթվում ենք։ Թաղտակի ոսկի որտեղից գտնեմ։ Ձուկ կարկա ինչ շատ ոսկի ունի։ Չարձորն ու նրան բաղուց կախարդել ձուկ է դարձրել։ Հիմա լողում է լճի ջրերում ու իշ կան ձերն է։ Գնամ նրա մոտ։ Ես մեջ ընկար։ Բաց թողի, Լոկի, համազատ ապրեմ, ինչ որ կանգնած կեզ համար կանեմ։ Անդվար, ես կեզ ազած կարձակ, բայց ամբողջ ոսկին պիտի վերցնեմ։ Ես ում եմ, կտամ իմ ամբողջ ոսկին, միայն թե նորից ինձ ջուրը ամբողջ է տվիշ։ Էլ բան չմնաց։ Իսկ ինչ է փայլում քո թեքստը դիտավ։ Իմ մատանին։ Բայց դու երթվեցիր, որ ամբողջ չտաս։ Իմ վերջին հույսը ինձ վրեցի։ Անիծում եմ քեզ ու նաև նրանցով դրանից։ Անիծում եմ, որ աշխարհի վերածնդերիս համար միշտ արյուն թաքցնի։ Ուղղակության են հարցարողով աշխարհից։ Էլ մի փնփնթա, ազատ ես, լողավ։ Երբ Լոկին բերեց անվարի ոսկին, մոթին ծածկեց, ագահությունը բուն դրեց մեր մեջ, շկագին ոսկուց հայրս չուզեցավ մեզ բաժին հանել, և այդ ժամանակ անիծված ոսկին իր գործը արեց, ագահությունից խելքը կորցրած, ֆաֆ եղնթելով հորը սպանեց։ Հորը սպանեց, իսկ ինքը ահեղ ու զարհրելի մի վիշապ դարձավ, ես վախից փախա։ Հետո ինչ եղավ։ Հայեր են ասել, բայց ֆաֆ եղնդե արյուն է թափում իր ոսկու համար։ Սիգուրդ, իմացի, քո թուրը միայն կախտի նրա, երբ տապալես վիշապին դաժան, անսահման փամփի դու կարժանանաս, հարստություն էլ վեր մեջնաց։ Հորս վրեժը նախ պիտի առնեմ, թե որ ողջ մնամ, խոստանում եմ քեզ, ֆաֆները հետ էլ ուզիս կփորձեմ։ Հիմա հասկացանք, թե դզուկը ձեր ինչ է մտածել, ախեք Սիգուրդ, զուր ոստում տվեց։
այստեղ մտնել։ Տեր, թող թե խոսի։ Ես առավոտյան տեսա, թե ինչպես իրենց նավերից ափ էին իջնում լավ զինված մարդիկ։ Նրանցից մեկը Բալդուրի նման գեղեցիկ էր շատ, ու Տորի նման հզոր, հաղթանդամ։ Նա ինձ պատվիրեց, որ լուրն ես բերել։ Խոհեմ հոր Դիսի և Դուսմուկների Փարահե հերոս Սիգմունդի որդին, Սիգուրդ անվախ, եկել է քեզնից հոր վրերն առնի, պատրաստվի մարտի։ Սիգմունդի որդին, հոր Դիսի տունում եմ կենտանի մինաս։ Տասնութ տարին դեր չբորորած, հանդուգն պատանին ուզում է ինձ հետ իրուրը չափի։ Նաշունդինգներին դեռ լավ չգիտի։ Ինչ է, չի լսել, որ ճաղջախեցինք մենք մյուսնունգներին։ Դուք հիմա փչեք եղջյուրը տրվի, սորքը հավաքեք, վերջի մյուսնունգին երկրի երեսից, ես պիտի գնջեմ։ Օդին, պարձյալը, ով ասվածների ամենագալ հայտ, ով հզոր ասել, պահպանեք կյանքը անվախ Սիգուրդին, կուրս տվեք նրան, որ կռվում հաղթի։ Ով խորուր տվեց, որ այդպես անես, շնամի եք ես։
մի քանի փոս է դու ավելացրու եւ ապոսներով իրան միացնում։ Նիկա, դու արդեն մոռացել անգամ դժվար պահերին հանկարծ հայտնվում ես։ Նիկա, նոր եմ հասկանում, ինքը օրդին օգնության եկավ։ Այս հողի վրա դու էլ տեղ չունես, ժամանակ ներող գետնի տակ նա։